Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 24-ից օգոստոսի 1-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 3581 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 22 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 40 առանց վարորդական իրավունքի վկայականի 4 վարորդ, 15 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 10 թաղանթապատված դիմապակիով, 89 ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշով։ Բացի այդ, 5 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։